Պարոն Մանվելյան, Վաշինգտոնում համաձայնեցվեց TRIPP-ի իրագործման շրջանակը։ Նախ ծանոթացել եք արդյոք փաստաթղթին, ինչ տպավորություն ունեք, իշխանությունն ասում է, եւս մեկ անգամ այսպես փաստվեց, որ այդ այսպես կոչված միջանցքի թեման փակվում է։ Դուք ինչ տպավորություն ունեք։ Չէ, լրիվ հակառակ տպավորությունը, որ միջանցքի թեման էլ ավելի լայն է բացվում։ Այսինքն, երբ որ Հայաստանի Հանրապետությունը իր տարածքի, ասենց ասեմ, անցնող ճանապարհի մեծ մասը զիջում է ուրիշին, կարևոր չէ դա ով է։ Վաշինգտոնն է, Մոսկվան է, Բրյուսելն է։ Սա խոսում է նրա մասին, որ դու գնում ես զիջման եւ գնում ես միջանցքի տրամաբանությամբ, այսինքն հենց միջանցքի տրամաբանությունն էլ հենց դրա մեջ դրված է, որտեւ եթե դա քո ճանապարհն է, դու ես իշխում, դե 100%-ով ինքը քորն է, այլ ոչ թե 24 կամ 26%-ով, չէ՞։ 26% հենց հուշում է այն մասին, որ քո իրավունքները քո իսկ ճանապարհի վրա ընդամենը, ասենց ասեմ, մեկ քառորդով ես դու պահպանում, մնացած ահռելի առույցի բաժին տալիս ես այլ պետության։ Նորից եմ կրկնում, անկախ այն վերաբերմունքից, որ ասենք թե ես անձամբ ունեմ Միացյալ Նահանգների հանդեպ, Եվրամիության կամ Ռուսաստան, սա շատ վտանգավոր գործընթաց է։ Սա նշանակում է մեր ինքնիշխան տարածքում մեր իսկ իրավունքը տալիս ենք երրորդ կողմին, ու նաև մի բան էլ հիշենք, որ օգոստոսի 8-ի փաստաթղթի մեջ կա սենց տող, որ կողմերը կարող են նաև երրորդ կողմին հրավիրել, մասնակցել, չէ՞, դե հարց առաջանում, ով է ամենահավանական հրավիրելիք պետությունը, ես համոզված եմ, խոսքը Թուրքիայի մասին է, կամ թուրքական ընկերությունների մասին, կամ թուրքական կապիտալով ապրող ընկերությունների մասին։ Այսինքն հստակ կերպով խոսքը գնում է հենց միջանցքի ստեղծման մասին։ Պարոն Մանվելյան, բայց նախ այդ փաստաթղթում մի քանի անգամ շեշտված է Հայաստանի սուվերենության հաշվին է, սուվերենության հաշվին որևէ բան չի լինելու, եւ հետո այդ տոկոսային բաշխումը բացատրում են այսպես, որ դա ներդրումային ծրագիր է, բիզնես ծրագիր է, Միացյալ Նահանգները մեծ ներդրումներ է անելու եւ դրանով է պայմանավորված այդ մեծ տոկոսը իրենց տալը։ Բացատրում են նաեւ, որ Հայաստանը որոշումներ կայացնելու մեջ ունենալու է այսպես առանցքային նշանակություն, վետո դնելու իրավունք է ունենալու։ Այս դեպքում չի փակվում արդյոք այդ միջանցքի թեման, չի ստացվում, որ մեր սուվերեն տարածքում ուղղակի ներդրումային ծրագիր է իրականացվում։ Չէ, բացարձակ չի փակվում, որովհետև դուք շատ կարևոր թեզերի վրա ուշադրություն դարձրիք, բայց կան ուրիշներ էլ, օրինակի համար, որ վիճելի խնդիրներ լուծել են միջազգային դատարաններում, որ իսկ գաղտնիք չէ, որ միջազգային կնքված պայմանագրերը եւ միջազգային իրավունքը ինքը գերակա է Հայաստանի օրենքների եւ Հայաստանի սահմանադրության նկատմամբ, սահմանադրությունում է գրած։ Այսինքն մենք մտնում ենք արտաքին քաղաքական մի գերակայության տակ, որտեղ մնացած այս բառերը ընդամենը կեղծ բառեր են, որպեսզի գան ձեզ ձեր վրա իշխանություն հաստատեն։ Ասում են, այո, դուք սուվերեն եք, դուք իրավունք ունեք, մենք էլ իրավունք ունենք ձեզ իշխելու։ Բառացի տենց չի ասում, բայց ասում է, որ այս հարցերը, եթե վիճելի հարցեր են լինելու կամ եւ այլն, լուծվելու է ըստ միջազգային օրենքների եւ իրավունքի եւ միջազգային դատարանների, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Եվ ցանկացած մեկը, ով որ կգա կմտնի այս պրոյեկտի մեջ, այս գործընթացը, այստեղ ներդրումային խնդիր չկա, որովհետև ես, հա, ի դեպ, մի այնտեղ կարևոր էլ կետ կա, որ այդ գումարները եթե ներդրենք, դրանք հետո հետ են վերադարձվելու։ Այսինքն ինչ ներդրման մասին է խոսքը, եթե գումարները հետ են վերադարձվելու։ Սա նրանք կարող է լինեն վարկեր, որոնք Հայաստանի վրա կլինեն վարկային պարտավորություններ, որտեղ մենք ստիպված ենք լինելու, կամ էլ հայկական կողմը կհամաձայնի, որ եթե դա այդ ճանապարհին չէր եկամուտ է բերում, ապա այդ եկամուտի առույցի բաժինը գնալու է նրան, ով որ այդ 75-74%-ին է տիրապետում։ Բայց նշված է նաև, որ հարկերը գալու են Հայաստանի Հանրապետության բյուջե։ Այստեղ շատ կարևոր է ասել, թե ինչ հարկերի մասին է խոսքը, ինչ հարկեր են այդտեղ ձևավորվելու։ Չէ՞։ Ասենք թե ինչ հարկեր են ձևավորում։ Ինչ որ մեկը կարող է բացատրել, որտեղ ճանապարհից օգտվողները ում են վճարում, կամ էլ այդ ինչ օգուտ է բերում։ Ոնց կարա 40 կիլոմետր երկարությամբ ճանապարհ ինչ որ օգուտ բերի։ Ինձ ինչ որ մեկը կարա դա բացատրել, որ 40 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, չգիտեմ, լավ, ենթադրենք 1 միլիոն դոլարի օգուտ բերեց։ Օրինակի համար, ի դեպ ասեմ, Բաքու Ջեյհանը, որ անցնում է Վրաստանով, որը 40 կիլոմետր չէ, շատ ավելի երկար է, Վրաստանի բյուջեին տարեկան բերում է 50 միլիոն դոլար։ 50 միլիոն դոլար նույնիսկ Վրաստանի բյուջեի համար շատ փոքր գումար է։ Այս ճանապարհը, եթե բերի 5 միլիոն դոլար, լավագույն դեպքում, կարելի է ուրախանալ, էլի, տարեկան կատարվածքով։ Այսինքն խոսքը գնա, որ իբր թե ինչ որ հարկ ու տուրք է մտնելու Հայաստանի բյուջեն, սա բացարձակ կեղծիք է։ Այսինքն այդ տնտեսական աննախադեպ, այսպես ասած, առաջընթացը եւ այլն չեք տեսնում, չի լինելու։ Ես հստակ տեսնում եմ, որ դա կեղծիք է, այսինքն երբ որ քեզ ծախում են, բայց փորձում են քեզ մի քիչ տենց թանկ բանով, ինչ որ լենտով փաթաթել, որ ասեն ինքը իբր թե արժի, բայց միջինը դատարկ է։ Հիմա մեզ տենց TRIPS կոչվածը սենց թանկ լենտով փաթաթված կեղծիք է, որով ծախում են մեր վրա, բացում են միջանցք, միջանցքի անունը դնում են խաղաղության ինչ-որ ճանապարհ, խաբում են բնակիչներին, ասում են, որ դա մեծ փողեր է բերելու, մեծ ներդրումներ է բերելու, բայց ոչ ներդրում է դա բերելու, ոչ էլ փողեր է բերելու, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները դե ներդրում չի անելու։ Արդեն հիմա հայտնի է դեպքը, որ ամերիկացիները փորձում են տարբեր թուրքական եւ ադրբեջանական հիմնադրամներից գումարներ ստանալ կամ հրավիրել իրանց, որպեսզի իրանք ֆինանսավորեն այս ծրագիրը, որովհետև այս ծրագրի վտանգները շատ մեծ են։ Ինքը, այո, ինքը Հայաստանի համար անվտանգային լրջագույն ռիսկեր է ստեղծում։ Մենք այդ ռիսկերը պետք է տեսնենք, հասկանանք, որովհետև դու չես կարող մի ծրագիր անես, որը ունի մի տարվա կյանք։ Մի տարի հետո ինքը լուրջ ռիսկեր կարող ստեղծել։ Կամ առավել ես ծրագիր ստորագրես, որը 99 տարով է, չէ, ոնց որ դա է, 59, հետո պլյուս 40, հա, որը քեզ ընդհանրապես ինչ որ խորքային կախվածության մեջ է մտցնում ու դու չես հասկանում սա ինչքան կտևի։ Այսինքն Վաշինգտոնը ինչ որ պահի կարող է դուրս գա այդ ծրագրից, վաճառելու 75-76%, չգիտեմ ում։ Բացառել դա ոչ ոք չի կարող, որտեղ աշխարհաքաղաքական իր հետաքրքրությունը շատ արագ փոխում են։ Հիմա Թրամփն ա, որը մի հետաքրքրություն ունի, վաղը կգա մեկ այլ նախագահ, բառացիորեն 2-3 տարի մնաց, ինքը լրիվ իր քաղաքականությունը կփոխի եւ կասի, քանի որ իր ռազմավարական դաշնակիցը տարածաշրջանում Թուրքիան է, պարզորեն ինքը առաջին հերթին Թուրքիային կվաճառի դա, որպեսզի Թուրքիան շարունակի տարածաշրջանում իր գերիշխանությունը առանց իր առանձնակի ներկայության, որտեղ ինքը, ասենք թե իր համար առաջնային է, նոր բառացիորեն 2 օր առաջ ընդունվեց Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ռազմավարությունը, որտեղ հստակ գրած է, որ իրենց համար ռազմավարական նշանակություն ունի խաղաղօվկիանոսյան, ասիական այս տարածաշրջանը, այնտեղ Հարավային Կովկասի մասին խոսք անգամ չկա։ Բայց գրված է, չէ, որ առանց Հայաստանի համաձայնության, օրինակ, չգիտեմ, վաճառք եւ այլն չի լինի։ Նայեք, եթե դու տիրապետում ես ցանկացած միջազգային ընկերության կամ կոնսորցիումի 76%-ը, դու դնում ես, իհարկե, քո պարտները դնում համաձայն, ես ուզում եմ սա վաճառել։ Դու չես կարող տիրապետես 26%-ին, ասես ես դեմ եմ։ Դեմ ես, դեմ ես, ես էլ կողմ եմ։ Ու ինձ է պատկանում հիմնական փայաբաժինը։ Նույնիսկ 51%-ի դեպքում հիմնական թելադրողը լինելու է 51%-ի դեպքում։ Տվյալ դեպքում 74%-ը, ու 74% թիվն էլ պատահական չի։ Սա վերցրած է նրա համար, որ հետագայում դրա մի մասը վաճառվելու է երրորդ կողմին։ Հա, գան Հայաստանին կհամոզեն, մանավանդ այսօրվա իշխանություններին համոզելը ինչ կա։ Ու կծախեն թուրքական ընկերություններին։ Ընդամենը ժամանակի հարց է։